Սիրայնակիցներ, տիկնակիղպեոնակ, իհարկե, տնտեսական քաղաքականությունները տարբեր են լինում։ Ցանկացած երկիր փորձում է օգտագործել իր մրցակցային առավելությունը, դրա վրա կառուցել իր տնտեսությունը։ Օրինակ, երբ նայում ենք Հայաստանի տնտեսական զարգացման տեսլականը, բարձր կրթվածություն և դրա հիման վրա բարձրաժեք տնտեսություն, բարձր արժեք ցածր ծավալ, հաշվի առնելով ճանապարհների փակվածությունը և այլն, այլ երկրներ, մասնարարպես Վրաստանը իրեն դիրքավորում էր որպես տրանզիտային կենտրոն։ Նմանապես Սինգապուրը փորձեց իրեն դիրքավորել որպես տրանզիտային կենտրոն Ասիայի և Եվրոպայի միջև, նաև հաշվի առնելով Եվրոպայի և Ասիայի միջև ժամանակների բավականաչափ հարմար դիրքավորում։ Հիմա մեր կառավարությունն ինչ է ուզում անի։ Մի կողմից ասում է, դե հիմա հնարավորություն ա, ինչի ոչ, ինչի չխրախուսենք, այս եկամտաբեր բիզնեսը մանավանդ, որ Հայաստանը որևէ բան չի արտադրում, ցավոք սրտի իրոք, որ նայենք մեր այս արտադրված ապրանքների ցանկը, կտեսնենք, որ մեղմ ասած այդքան էլ բարենպաստ վիճակում չենք։ Դրա համար եկեք խրախուսենք, դրա համար պետք է առիթից օգտվենք և այս ժամանակավոր ներկրում և արտանում սա խթանենք, որովհետև ինքը տնտեսական առաջընթացը բերում և արկան եկամուտները գեներացնում։ Տնտեսական մոդելը, բան չունեմ ասելու, միգուցե կոնցեպտուալ համաձայն չեմ, բայց տնտեսական մոդելը։ Սակայն, սա ասելով իր ասած և արածը հերթական անգամ իրար հակասում է։ Ժամանակին, անցյալ տարի, մեր տնտեսության աճի լոկոմոտիվներից մեկը մեքենաների ներկրում և արտանում, մեքենաների ներկրում և արտանում։ 22 թվականին, 23-ի վերջնական տվյալները դեռ չկան, մեքենաների ուրեմն մեծացած վաճառքը հնային 28%-ն էր միջև կազմում աճի վրա, աճի 28% ուրեմն ներդրումը ունեցել։ Հիմա սա ասելով, այս իշխանությունները փորձում են հիմա էլ բերդնե ոսկի ներկրող և արտանողների վրա։ Հիմա կոնցեպտուալ մի հատ կողմնորոշվեք, լավ, մենք գնում ենք արդյունաբերության զարգացման ճանապարհով, թե մենք գնում ենք այսպես տրանզիտային պետություն դառնալու ճանապարհով։ Եթե տրանզիտային պետություն դառնալու ճանապարհով են գնում, այդ դեպքում մի սպանեք այդ ներկրող արտանողներ, ինչպես որ արեցիք մեքենաների պարագայում։ Հիմա բոլոր մեքենա ներկրող արտանողները միաձայն, ես խնդրում եմ, էլի ես հարց ուղղում եմ պարոն նախարին, եթե ինքը կարող է մի ականջով լսի, մի ականջով արձագանքի ուրիշ բան, այլապես թողեք հարցս տամ, որ ինքը պատասխանի։ Այսինքն բոլոր մեքենա ներկմուծող արտանողները բողոքում են, որ դուք այդ բիզնեսը սպանեցիք, չնայած ասում եք լավ հնարավոր բիզնեսը, հիմա էլ նույնը անում եք ոսկի ներմուծող արտանողների վրա, վաղը աստված գիտի էլ ինչի հետ եք անելու, դա համար կողնորոշվեք, էլ եմ ասում, մենք արդյունաբերությունը, բարձրաճի գյուղատնտեսությունը խթանող պետություն ենք, թե մենք ուղակի էլ եմ ասում մուտք ելք օգտվելով աշխարհագրությունից և ՀԱՏՄ անդամակցությունից։ Շնորհակալություն։